Բարի լույս սիրելիներս, ողջույն։ Այսօր ապրիլի 17-ն է եւ իմ աշխատանքային առաջին օրը։ Դե աշխատանքային պայմանագիրս արդեն ամսի 15-ից էր, բայց քանի որ շաբաթ կիրակի էր, այսօր առաջին օրն է, գնում եմ աշխատանքի շատ բարձր դրամատրությամբ, շատ ոգևորվածությամբ։ Գնամ, տեսնեմ ինչպես կընթանա, ոնց կլինի, չնայած գիտեմ, որ շատ լավ է լինելու, ամեն դեպքում այսօրվա վլոգը ուզեցի սկսել հենց այսպես, հենց այս լավ նոտայից, որովհետև այս շատ լավ վլոգը լինելու կլինի այս եւ Էլենիս ծննդյան վլոգը, այսպես չգիտեմ դեռ ինչքան կծկվի, ինչքան կնկարեմ, ինչ կանեմ, ամեն դեպքում այս լինելու է այսպես գեղեցիկ սկիզբով կամ նախաբանով գեղեցիկ տեսանյութ։ Դե ինչ, գնացինք։ Ես կրկին եկա։ Մենք, այսինքն, ես ու տղես։ Իհարկե։ Իհարկե, ողջույն, Ալեն։ Ուրեմն մտանք էլի այս խով տեղերը մութ-մութ։ Գնացել եմ աշխատանքի, շատ լավ է անցել այսօր, շատ լավ ընդունելություն, շատ ջերմ միջավայր, բոլորն սպասում էին, դե գիտեք, շատ մեծ թիմ է այնտեղ աշխատում ու բոլորն էլ ինձ ճանաչում են, գրեթե բոլորը, որտեվ նոր աշխատողներ էլ կային։ Ամեն դեպքում կարևորը ես էի ճանաչում բժիշկներին, ամեն ինչին, ու որ սովորաբար նոր մարդանթովում պետք է 3 օր իրենց հետ ինչ-որ մեկը աշխատի, որ ցույց տա, չէ, այդպես փորձաշրջան։ Ես միանգամից գնացել եմ, ցտիշնենք, գնացել եմ ու սկսել եմ միայնակ արդեն աշխատել, ասի մի հատ խոսամ ու գնանք, բոլես մարդիկ կան, ընդ հա ու այնպես էր, միայն որ նոր մտաներ, սա համակարգիչը միացրեցի, իչնես Ֆիլիպ, իչի դե, իչ իրանց մոտ գալիս եմ, որ ես եղել էի արդեն ուրիշտեղ բանի պրակտիկայի, այնտեղ լրիվ ուրիշ ծրագիր էր համակարգչի, այդ էր մի բա ինձ էսպես շփոթեցրեց, կարծես լրիվ ծանոթ լիներ, բայց ձերքերս անկախ ինձանից գնում էին, ու մեկ էլ տարբերությունն այն էր, որ ես այն ժամանակ գրում էի ամենտեղ պրակտիկա ընդ համակարգիչ մուտք գործելուց բանից, իսկ հիմա արդեն իմ տվյալներով, իմ գախնա, իմ կոդով իմ ամեն ինչով, մի խոսքով շատ լավ օր եմ ունեցել, եկել եմ տուն, հիմա հազիվ հասցրել եմ, եկել եմ տուն, փոխվել եմ ու Հալենիս բերում եմ, տանում եմ բասկետբոլի, գնամ տուն, չգիտեմ այսօր, մի խոսքով պետքա համակերպենք, այդպես է հիմա դասավորվել, գնացիկ։ Բարի լույս սիրելիներս, այսօր արդեն ապրիլի 18-ն է, առավոտյան ժամը 6:15, ու տեսեք ինչքան լույս է մեզ մոտ, ու արդեն շատերդ գիտեք, որ այսօր ինձ համար իմ կյանքում այն ամենաերջանիկ օրերից մեկն է, քանի որ 15 տարի առաջ այսօրը ես մայր եմ դարձել, 15 տարի այսօրը Աստված ինձ օրհնեց, ինձ պարգևելով Էլենիս նման հասկացող, խելոք, համեստ, հոգատար ու նրբանկատ մի հատ հրեշտակի գեղեցկուհու ուղարկեց մեր կյանք։ Ու չգիտեմ, ես ամեն առումով ինձ բախտավոր եմ համարում, որ ունեմ Էլենիս նման աղջիկ, ճանաչողները իրեն այդ շատ լավ գիտեն, ու չգիտեմ, այդ որ ասում եմ ամեն առումներով ինքն այնքան առավոտից շատ շուտ արթնացել է իմ հետ, ինձ այսպես էս անեմ, այն անեմ, բայց որ իր ծնունդն է, որ ես չնեղվեմ, որովհետև երեք մի փոքրս էս նեղվեցի, որ էլ առաջի անգամ կյանքում, որ մաման գործի է այդ օրը ու մինչև ժամը 6:30, մինչև տուն հասնեմ կլինի 7:00 արդեն, ու այսպես ասած ամբողջ օրը կանցնի, չնայած որ ինքն էլ դասի է մինչև ժամը 6-ը, ու
Երկու ժամ այդ ընթացքում ընդմիջում ունեն, ազատ ժամ ունեն, ասեցի ինչ կուզես, կուզես համոզում եմ, գնաս ընկերներիդ հետ, չի ուզում նեղություն տա, այդ մարդը չի ուզում ես նեղություն տա, ասեցի էլ, գումարը խնդիր չի, ես քեզ կտամ գումար, կգնաս ընկերներիդ հետ, մի քանի ընկերուհի ունի այսինքն մոտ, կգնաս ընկերներիդ հետ, կուզեք կգնաք սրճարան կամ հաց ուտելու ինչ-որ մի տեղ, համոզվելա, չգիտեմ, հիմա կգնան, հետո էլ կան ամուսինս ասես մնացածը ես կկազմակերպեմ ու այնպես է ստացվել, որ Էլենի ծնդ, այսինքն կամ մեր բոլոր երեխաների, այն ժամանակ որտեղ քրենքս էլ դեռ Վիենայում էին ապրում, ու այս բոլոր երեխաների տարեդարձները այնքան լավ ենք նշել, միշտ էս շատ երեխաներով գեղեցիկ թեմաների մեջ, ու Էլենս հենց Էլենիս տարեդարձները միշտ այդպես է եղել, գեղեցիկ թեմաների մեջ, շատ հյուրերով, դե նվերները միշտ անպակաս, այսպես միշտ շատ լավ անց է ու կարծես ինքը կուշտ է այդ ամեն ինչից, չգիտեմ, ասցի կուզես մնա շապատորը ինչ-որ մի լավ տեղ գնանք, ասմա դե տենց գնում ենք միշտ էլ էլի, ծնունդ չեմ ուզում, հատուկ ուզում եմ ես տարի հանգիստ լինի, ամուսինս ասես լավ, թող գնա ընկերների հետ մի բան կանեն ենտեղ, հետո ես մի բան տանը կկազմակերպեմ, որ դու էլ գաս, դե տորթիկ, մորթիկ, եսպես ու ինչն այլենի համար ամենա անսպասելին, որ ես անհամբեր սպասում եմ այդ պահին, նվերի պահով էլ ասեց ոչ մի բան չեմ ուզում, ես ամեն ինչ ունեմ ու ես ինչ էլ ուզում եմ, դուք ինձ համար միշտ գնում եք, բայց ես լավ գիտեմ իր երազանքը, իր ցանկությունը ու անհրաժեշտությունը, որ դպրոցին անհրաժեշտ է, բայց ինքը ձեն չի հանում, այսպես ասած, գալիս է տուն, մի խոսքով լավ, հիմա որ ասեմ արդեն կփչանա ակնկալը, ուզում եմ, որ ձեր համար էլ ակնկալ լինի, սպասեք, որ տեսնեք, ու հետաքրքիրն ու կարևորն այն է, որ ինքը առհասարակ չի սպասում, որովհետև ես իրեն ամուսինս էլ ասում եմ, էլ դուք ունենաս ինչ որ ուզում ես, բայց բալես հիմա չէ, թող հիմա անցնի մի 2-3 ամսից, ամառը կամ այսպես, ինքը գիտի, որ ունենալու է, հետո ասեցի, չէ, այս տարի որ շատ լավ ավարտես, ոնց որ առաջի կիսամյակը, այս կիսամյակն էլ, այսինքն տարեկանը էլի, շատ լավ ավարտես, անպայման կունենաս քո ուզած նվերը, այնպես որ ինքը սպասում է հուլիսի սկզբին, հունիսի վերջին իր նվերին, ու պատկերացնում եմ ինչ անակնկալ է լինելու իր համար, հիմա չեմ ասի ինչ, որ դուք էլ իր ռեակցիան տեսնեք, ու սիրելիներս, երևի արդեն հասկացաք, վազեցի, անջատեցի, վազեցի, որովհետև ավտոբուսս գալիս էր, հիմա եկել եմ, այստեղից նստում ենք գնա այդ արագընթաց գնացքը, որպեսզի գնամ մինչև հիվանդանոց, դա հիվանդանոցը քաղաքի են մյուս ծայրնա, ուրեմն, հա, ինչ էի ուզում ասել, որ մտածում էի ոնց փաթեթավորեմ նվերը, բայց եթե ինչ-որ շատ ինձ ուրիշ փաթեթավորում անեի, կհասկանար ինքը, դրա համար որոշել եմ մի փոքր ինձ տանջելու փաթեթավորում անել ու դնել այնպիսի տոպրակի մեջ, որ ինքը տեսնի տոպրակը ու մտածի, որ լավ, այդ խանութից է նվերը, ու ոնց որ ասած հույսը կտրի, ինչ որ չմտկով էլ չանցնի, որ կարող է պատահի, մենք այդ նվերն ենք գնել, որ ինքը ուզում էր, որ տոպրակը տեսնի, հաստատ կհասկանա, որ չէ, լավ էս ուրեմն այդ խանութից, ու արդեն այսպես կբացի մտածելով, որ այդ խանութի ինչ որ ինչ պետք է լինի, պայուսակ, հագուստ կամ կոշիկ, բայց իհարկե հասկացաք, որ դրանցից ոչ մեկն էլ չի։ Լավ, ես հիմա գնամ, արդեն նշեցի, որ այսօր ամբողջ օրն եմ աշխատելու, այնտեղից դե պարզա չեմ կարող միանալ, գնամ, հետո երեկոյան հաստատ կնկարեմ ձեզ համար այդ պահերը, դե լավ, գնացի։ Աշխատանքս վերջացրեցի, արդեն տուն եմ գնում, տեսեք ինչ եղանակ է, գեղեցիկ, անձրևային, ամուսինս էլ զանգեց ու ասեց, որ տանն արդեն ամեն ինչ պատրաստ, ինձ են սպասում, գնացինք։ Եվ ես մի քանի վարկյան և ականատես կլինեք Էլենիս ծննդյան 15-ամյակի փոքրիկ, համեստ, բայց շատ ուրախ ու ջերմ ընտանեկան արարողությանը։ Գնացինք։ Dar dacă ai să
Հիմա ցանկություններ ասա, միչի փրծվի, ինչ ես ցանկանում Էլենին։ Այո։ Ուզում եմ օրենն օրենք չնու երջանեք։ Բրավո։ Հիմա նվերի պահն է։ Այս մեր ամբողջ ընտանիքի կողմից։ Ամայի, պապայի, քուրիկների։ Հիմա բացում է։ Գիտես որ լավ նվերը հեշտ չի լինում, պետք է մի քիչ տանջվես։ Այսպես չգիտենք էլի։ Հələ, դուք կոմբեր։ Քայտակս փանդի։ Որ մի քիչ տանջվես։ Սպասում էի, ճիշտ ասա։ Հա? Դու գիտես, որ խոստացել էինք, բայց ոչ հիմա։ Հիմա ինչ որ մտածես, ի՞նչ տոպրակը բերեցի, ինչ մտածեցիր։ Կոշիկներ։ Kelvin Klein-ի կոշիկներ, չէ՞։ Ես տենց էլ մտածեցի։ Nike կոշիկներ։ Ճիշտ է։ Նա Angel Jordan կոշիկներ մտածես, որտեղ Angel-ի մի քիչ տենց շեղել էին։ Շնորհավոր արևս։ Լավ սովորես կարևորը։ Ինչի համար որ օգտագործես։ Գնում է իր նվերները բերի։ Էլենես արդեն ասացի, որ ուզում էր, բայց ինքը չէր սպասում, որ հիմա էս էլ ընկերների կողմից։ Հա, բա։ Սեն բացել եմ նայեմ, սեն Հա, կոշիկի մեջ սիրում եմ։ Գողնալու համար սեն սպան։ Մարցիպանով ա շոկոլադը շատ եմ ասում մարցիպան։ Ու խմիչքեր ունես։ Հա թե ալոգան համար էլի, հա։ Հա աղը լոգնալուքս։ Ու մեկեն սենս կրեմ, բանում։ Հիմա ես թե ջարդել եմ իրանը։ Ինձ արավ ինքս թողի։ Շնորհավոր էլ ջան։ Շնորհավոր։ Ահա, պապան շամպայն նայեց։ Օ՜, բրավո։ Всё, շամպայնը խմեք, շնորհավոր ենք, տորթը կտրենք, միջև էս բացես։ Լավ, չենք բացել, ոչ մի բան չենք արել, Էլջան, որ դու քո ձեռքով բացես ամեն ինչ։ Դրանց ամեն ինչ արել ենք, ապահովագրել ենք, ամեն ինչ արել ենք, բայց դեռ չենք բացել։ Շնորհավոր ենք, Էլջան։ Պապան ասաց, որ ինքը էս գույնը կուզի։ Հիմա չափն է լավ, շատ մեծ չի։ Ինձ որ կարան ես տանես, պայուսակն էլ վաղը կգապացրել ենք արդեն։ Շնորհավոր ես։ Բարի լույս սիրելիներս, բարի առավոտ շուտ, այսինքն ժամը 6։ Ուրեմն գնում եմ աշխատանքի, ասեմ, որ երեք շատ լավ օր ունեցանք, ճիշտ է շատ կարճ էր, բայց դե էտա հիմա ու բայց շատ լավ անցավ,
շատ քիչ եմ քնել, երևի աչքերից էլ երևում է, մի բաժակել, մի գավաթել, շամպայն եմ խմել, այդ էլ Իրաննա ասում, այդպես ու մի խոսքով, տեսակ արդեն, հետո էլ սուրճ խմեցինք, մի քիչ թարմացանք, տորթի հետ, երեխայքը մի փոքր սոված էին, այսինքն սոված չէին, տանը պատրաստ բաներ կար, ուղղակի համոզեցին Էլենին, չգիտեմ ոնց էին, այսպես ասած կոալիցիա կազմե, համոզեցին Էլենին, որ պետք է իր ասածը, գիտեն, հոբելյարի խնդրանքը չի մերժվում ծննդյան օրը, Էլենն ասաց, որ ուզում է քաբաբ պատվիրենք, երեխայքի բոլորի համար, որ ինքն է ուզում, բայց ինքը չկերավ. Ու այնպես է, որ բոլորն էլ այդպես չկերան էլ, ամենքը կեսը, մի փոքր, ամուսինս պատվիրեց, չմերժեց իրանց ասիլա, այսինքն ես էլ ասեմ, ախր ուտելու բան կա, ես էլ գիտեմ սոված են, ասում ոչ, հա, կերել են, հա, ուղղակի, դե, մի խոսքով, այդ էլ այդպես, հետո ես էլ դե այդ ընթացքում, օրվա ընթացքում, ովին զանգել էր, չէի պատասխանել, գործի ժամին հետ զանգեցի բոլորին, ամենքի հետ մի փոքր խոսեցինք, շնորհավորեցին, հետո էլ գործերս վերջացրի, այդ համազգեստներս բերել էի, հարթուկեցի, որ տանեմ մի հատ հագնելու, մի հատն էլ այնտեղ, որ փոխեմ, 6 հատ ենք ստացել, ամեն դեպքում մի հատը այնտեղ միշտ պետք է, այսպես ասած, ապահովության համար մնա, որ չգիտես աշխատանքա ոնց կլինի, ինչ կլինի, որ միշտ մաքուր լինի, այդպես դրանք է մոտս, այստեղ տանում եմ հետս, մի խոսքով, գնացիք։ Ի դեպ համոռացանը շեի Էլենես, ոնց էր ուրախացել, ոնց էր հուզվել, անջատել եմ տեսախցիկը, հուզվել է, ասում է, մամա հավատս չի գալիս, պոպո, էլ այնքան պաչեց, այնքան, որ ինքը սենց այդքան զուս բերխայա, պաչել, գրկել, մրկել չի սիրում, մի խոսքով, շատ ահավոր, շատ ուրախացել էր, ամուսինս ամեն ինչ կարգավորեց, սարքեց, դրեց, ամբողջ գիշեր տվեց իրան, որ այսօր արդեն տանի հետը դասի։ Մեզ մոտ արդեն օր է փոխվել, այսօր 5-7 է և ես կեսօրից եմ աշխատանքի, դրա համար պատրաստում եմ համեղ ուտելիքներ, այստեղ երեխաների սիրելի ուտեստն է, տապակել եմ նաև բանջարեղեն, կպատրաստեմ աղցան, այստեղ բրնձով փլավ, մայրաքաղաքային աղցան, մի խոսքով ամեն բան պատրաստ լինի, այստեղ հիմա տեղափոխեմ, խառնեմ, ամեն բան պատրաստեմ ու նոր գնամ հանգիստ խղճով աշխատանքի։ Սիրելիներս, ուզում եմ ցույց տալ այն պահպաղակը, որը վերջին ժամանակներս մերոնք ուտում են միայն այս տարբերակը, ամուսինս միշտ էս է գնում, ասեց երեխաներին շատ է դուր եկել, այստեղ երկու տուփա վերցրել, ուղղակի ես մեկը դատարկեցի, որ տեսնենք, մեր պլոմբիրն է հենց, բայց արդեն ավստրիական, ռուսականի չէ, Billa Plus-ից է գնել, այնտեղից է գնում, քանի որ վերջին օրերին միայն ինքն է առևտրանում, դրա համար ես տեղյակ չեմ, բայց մեր մանկության, կբացես մի հատ խնդրում եմ, մեր մանկության համնու հոտնա շատ լավ են ստացել, իսկական մեր պլոմբիրն է, ահա այսպես, տեսեք, այս տեսքն ունի, ամբողջովին նույնը, ուղղակի այն է լավ, որ կարողանում ենք թարմ վայելել, որովհետև ռուսական խանութներից, որ գնում ենք, ոչ միշտ է, որ թարմ է լինում, գնացինք սուրճ խմելու։ Սիրելիներս, գնում ենք տուն արդեն, ժամը 7-ն անցա, որ ասեմ հոգնած եմ, հոգնած չեմ, ուղղակի որ նստում եմ գնացք, արդեն սկսում եմ մտածել, ինչ եղավ, ինչ հիվանդներ ունեցանք, ում ոնց, ինչ սխալ արեցի, կամ ինչը շատ արեցի, ինչը քիչ արեցի, մի փոքր վերլուծում եմ գնացքի մեջ, որ այդ ամենը հետս տուն չտանեմ ու արդեն այսպես մտորումների մեջ չլինեմ տանը, հասնեմ տուն, արդեն ամբողջովին ընտանիքիս հետ լինեմ ու հիմա այդ պրոցեսն է ինձ մոտ, դրա համար եմ այսպես մտազբաղ, մի խոսքով գնացինք տուն։ Սիրելիներս, իջել եմ արդեն ու որոշեցի ոտքով իջնեմ մինչև տուն, այնքան գեղեցիկ է այս հատվածը, սիրում եմ ոտքով քայլել ու այս ժամին այդքան շատ մարդիկ էլ չկան, այդպես ոտքով քայլելով գնացինք դեպի տուն, գնացինք։
Ես արդեն տանն եմ, սիրելիներս, ու ինձ տանը այսպիսի համեղություններ է սպասվում ու համեղ սուրճը։ Արի, համեցի Զոյկա, Զոյկայի սիրած հատապտուղներն է։ Սիրելիներս, ահա, ինչպես տեսնում եք, պայուսակները արդեն հասել, ինքն ունի այսպիսի ամրակ, այսինքն ուսին գցելու համար ամրացվող ինչ-որ, բայց թե ուղղակի ես այսպես թողեցի, որ ցույց տամ, ես մեզ այդպես պետք էլ չի, երբ որ ասենք տանենք տնից այդ ժամանակ, որտեղ ինքն ունի այսպես բռնելու տեղ, էլի այն ջուր չքաշող որակը այսպես է բացվում, այսպես հատսենց անենք, շատ լավն է, իհարկե ում որ պետք է խորհուրդ կտամ, մեջը էլի էսպիսին է, էսես փափուկ, ու հիմա ներսում իմ, էսես տեղ ինչ անում, հետաքրքիր է, ներսում իմ կոմպյուտ, իմ մեկբուկն է, ու իմ մկնիկը, ու էստեղ, տեսեք, այսպիսի հարմարանք ունենք, մկնիկի, հիմա կասեք, ախր սա Էլենինն էր, ու այսպես մագնիսով է կպնում, որոշեցինք, որ ես ինձ համար ավելի հարմար է, Էլենին են մյուսներ հարմար, որ կարողանա իր պայուսակի մեջ տեղավորի ու բռնի տանի, իրեն ավելի հարմար էր, դրա համար փոխեցինք համել իմ համար, որ ես ասենք, այստեղ կարողանամ իմ միկրոֆոնը դնել կամ ինչ-որ բաներ, ավելի պետք է ասենք, որ երկար աշխատելու համար, մի խոսքով ինքը այն ուզեց, դրա համար փոխեցինք, այսպես ասած, հելը բերել կոմպտրըտ, բայց մենք հենց ես բանի, հելը մեկ բուկըտ բերել, ես գույնը իրա մեկ բուկի գույնին էինք ընտրել, այսպես իհարկե կարծես մանուշակա գույն լինի, բայց նա տեսեք մենք էնպես էինք ընտրել, որ հենց իր մեկ բուկի գույնին լիներ, բայց քանի որ Էլենս հիմա ուզում է էս ուզեց, իրեն ավելի շատ էս էր հարմար, որ կարողանա դնի իր ձեռքի պայուսակի մեջ ու երկու պայուսակ չտանի հետ դպրոց, այստեղից էր բռնակը, այստեղ գիտեք արդեն, որ էս էսպես էր բացվում, ինքը էստեղ է դնում, ասենք եթե պետք է լիցքավորման լարը տեսել էիք սա, որ գրպաններ ուներ էլի, մի խոսքով, բայց մեջը էլի նույնն է, այսպես փոխեցինք հիմա էստեղ իմ մեկ բուկնա, այսեղ Էլենս դնում է իրանը, այսպես, Էլենն արդեն օգտագործում է, հենց առաջին օրից, առաջին պահից, այսպես էստեղ աշխատում է ինքը, իր մանկության բոլոր նկարների ինչքան որ ունեմ ես, էստեղ աշխատում է ինքը, պետք է մի հատ մեծ ռեֆերատ կազմի, իր մասին, իր մանկությունը, իր ամեն ինչը, ինչը լասա ինչ, ծնվածորից մինչև հիմա դպրոցական մանկապարտեզը, դպրոցական տարիներ ու այսպես վիդյո պետք է հավաքի, վիդյո նկար, այսինքն վիդյո չէ, նկարներով ու ինչ էլ PowerPoint. Ահա, PowerPoint հավաքի ու այնտեղ պետք է մեծ արդեն բան անեն։ Մի խոսքով ռեֆերատ անեն, այսինքն հլա աշխատում է, տանք թող աշխատի։ Այդպես էս էլ մեր, էս էլ պայուսակը։ Սիրելիներս, այսօր էլ Անգերին ու Զոյկային ենք բերել կոշիկ առնելու, այստեղ Անգելը փակել, Անգելը սպասի, բալա, փակել է աչկերը, որ Զոյկան տեսնի, լավ, բացի, դե գնա, էլի բերել են ես, Playmobil-ը, հաղերը, արի հելը, նա իստե շատ մարդիկ կան, արի գնանք կոշիկ առնենք, մինչև մի քիչ ազատվի, լավ բալես, օքե, մինչև տեղ ազատվի, գնացինք։ Ինչ ես խաղում, ինչ կա ստեղ, հելը հիմա այստեղից մի հատ կովի կցույց տուր կովը, իրանք ինչ ունեն, հայկա, կովերը մեզ ինչ են տալիս, կատ, ճիշտա, որտեղից են կատը հանում, ճիշտա, ծիցիքի, ես կողքիններ ենք հան բարցր են ու են այն, լսում եք երևի արդեն իրանց, բարերից, ծիրունը,
Ուրեմն այսօր շաբաթա ու իմ սիրած ամենա այն օրվա ամենալավ ժամը, երբ որ զեկայիս համար ընդմիջում եմ դնում։ Ինչ ունենք այստեղ, ունենք վարունգ, հատապտուղներ, այստեղ մի հատ բուլկի եմ դրել, չգիտեմ կուտի թե ոչ, ամեն դեպքում դրել եմ, եւ այսպիսի այս համով հացերով ու իր սիրած հավի սալամիով, այսպես ասած, այսպես երեք փոքրիկ հացի տոստիկներ եմ պատրաստել, չորացրած, չոր էլի, ինքը այդպես է սիրում խրթխրթան, վերջ, այս մեկ քանդվեց, ինչ-ինչ, վերջ պատրաստ աղջկաս ուտելիքը, արդեն դուրս ենք գալիս։ Վայ լույս, ուր ենք գնում։ Դպրոց։ Գնում ենք հայկական դպրոց, Գերինան չհասցրեց նախաճաշի, բայց քանի որ ուշ էր, հետը վերցրել է, ինչ ունես, պանիր, երշիկ և ստեպած, կեչուկ, գնացեք։ Ու ես? Դու քոնը քո պայուսակի մեջ ունի, այդ համուտի։ Բայց ես չեմ ուզում սեփած։ Գնացինք, սեփ չի քո հացը, գնա սեփած։ Բարի լույս սիրելիներս, ողջույն, այսօր ապրիլի 22-ն է ու մենք ունենք հայկական դպրոց։ Թերևս ինձ համար իմ կյանքի ամենակարևոր օրերից մեկը, քանի որ այսօր առաջինը իմ հայրիկի տարեդարձն է, ով իմ համար իմ կյանքում ամենակարևոր տղամարդն է, ամենակարևոր այն բարձր տեղն է զբաղացնում, իմ անփոխարինելի, իմ միակ ու անկրկնելի, այդպես, նաև այսօր մեր նշանադրության օրն է, 16 տարի առաջ այսօրը մենք պաշտոնապես նշանադրվել ենք, Իսկ 15 տարի առաջ այսօրը Էլենիս հետ արդեն հիվանդանոցից դուրս ենք գրվել և տուն ենք եկել։ Այդպես, տեսակ ինչքան կարևոր օրեր ասեցի, իսկ հետո արդեն այսօր նաև մեր լուսահոգի պապիկի, իմ ամուսնու, մեր այսինքն Սերոշ պապիկի տարեդարձն է, թող իր երկնային ծնունդներ շնորհավոր լինի, այդպես, իսկ արդեն հիմա այս պահին ինչ ենք անում, քանի որ օրը շաբաթ է, գնում ենք հայկական դպրոց, ով այսօր մեր հետ արդեն տեսակ Անգելինան, դե լավ, անջատեմ, հետո կմիանանք նորից։ Ինչ ա զոյ վերևը։ Հայաստանի դպրոց։ Մենք ուշ սիրայք։ Իդեպ, երեկ Անգելինայի համար գնեցինք էլի իր սպիտակ Նայքի սպորտային կոշիկներից։ Մեզ միացան նաև ամուսինս և որդիս, մտանք եկեղեցի, մոմ վառեցինք, հետո Զոյկային ու Անգելինային էլ վերցրեցինք դպրոցից ու գնում ենք տուն։ Իդեպ, Անգելինան արդեն նստում է հայկական դպրոցի 9-րդ դասարան, Զոյկան նախակրթարան, իսկ Անգելինան հաճախում է 9-րդ դասարանը, որի համար շատ ուրախ է և շատ ոգևորված։ Քանի որ շատ լավ եղանակ էր, զբոսնեցինք և հետո վերադարձանք տուն, որպիսի բաց չթողնենք այսօրվա Եվրոպայի Երևանյան առաջնության այսօրվա թողարկումը, և որ ամենակարևորն է մեր հերոսի, մեր չեմպիոնի Գարիկ Կարապետյանի մասնակցությունը, ահա լավ, շատ չխոսեմ, որ դիտենք։ Անգնեց և վերևում նույն թեթևության։ Ուղերեց, ուղերեց, ուղերեց և դարնում է մետալակի կարինում։ Հրուսում։ Վարդ է լինելու, բայց անպայման պետք է, Գարիկ։ Հեկանդ 213 կիլոգրամ, անպես ինչպես։ Առաջ աշխատեց, հիմա էլ է պետք։ Կանգնեց, դե վերևում Գարիկ, վերևում։ Ուղեց, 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 ուղեց
Եվրոպա չեմպիոն մեր նորը, բայց եկեք շտապեք, մեկական մոտեցում դերում են, չխեի ձելու կարապետը, Հայաստան, Հայմարձասերը հերթական, ալիքն է ուղարկում Կարապետյանի ուղղությամբ ծափողությունների և շնորհավորանքների։ Հիմա կպարգևատրվեմ հրում հարության մեդալակիր։ Եվրոպայի չեմպիոն է դառնում Գարիկ Կարապետյանը, Հայաստան! Եվրոպայի այս առաջնությունում 19-ամյա Գարիկ Կարապետյանը մարզիկը սահմանել է երիտասարդների Եվրոպայի ռեկորդ։ Լիներս արդեն երեկոյա, են որ ասումա գերել ենք, խմել ենք, գործերը վերջացրել ենք ու որոշեցինք երեխաներին տանենք այգի, Զոյկ ասմի փոքր խաղա, այդ խաղահրապարակում համուսինիս էլ Ալենիս հետ մարզվի մի փոքր, մարզի Ալենիս, այսինքն բասկետբոլ խաղան, եւ ու սպասեմ հետաքրքիր տեսանյութերի, նկարների, այսօրվա օրվա հետ կապված, շատ ուրախ եմ, շատ ոգևորված եմ, որովհետև հենց նոր ավարտվեց եւս մեկ մրցաշար, դիտում եմ իհարկե բոլորը, ամուսինս էլ, որդիս էլ շատ են սիրում ու ես դեռ մանկուց եղբորս հետ ոչ մի Եվրոպայի առաջնություն բաց չենք թողնում, հիմնականում այդ շտանգան, այդ ասած, ես շատ-շատ էի սիրում, երբ ծանրաձողին էին մոտենում, սենց ես ոգևորված, ու ինչի հենց հատուկ կիսվեցի մեր չեմպիոնի, մեր հերոս Գարիկ Կարապետյանի հենց տեսանյութերով, որովհետև ի սկզբանե ես չիմանալով հանդերձ ով է նա, միշտ, այսպես ասած, ամբողջ ընտանիքով երկրպագել ենք, միշտ ուրախացել ենք, հպարտացել ենք իր հաջողություններով, ու երբ իմ ալիքը բացեցի ու մի հատ շատ բարի, շատ համեստ հետևորդուհի ինձ խնդրեց, որ Զոյկան իր, այսպես ասած, փոքրիկ Զոյկան, դեռ այն ժամանակ ավելի փոքր էր, շնորհավորի իր երեք որդիներին, հավորեց Զոյկան, հետո մենք Instagram-ով այդպես խոսեցինք ու պարզվեց, որ իմ շատ սիրելի հետևորդուհին Ռուզաննան երեք որդիով ունի, մեզ հետևում է, ու հետո ես նրա էջում տեսա մեր չեմպիոնի նկարները ու հարցրեց ու պարզվեց, որ Գարիկ Կարապետյանը մեր Ռուզաննայի եղբայրն է, ու այդպես սկսեցի էլ ավելի ոգևորվածությամբ ոչ միայն նրա համար, որ նա հայ է, մեր հայ դրոշն է բարձր պահում, մեր հայ պատիվը, այլ նաև, որ ես իր քրոջը շատ լավ ճանաչում եմ ու արդեն Instagram-ով շատ ջերմ շփվում ենք ու ուրիշ հարթակ է տեղափոխվել մեր շփումը, ավելի ջերմ, ավելի մտերմիկ հարթակ, այդպես դրա համար, բայց արդից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորին, նախ մեզ, որ ունեցանք այսօրվա դրությամբ արդեն այդքան շատ մեդալներ, կարևոր չի ոսկի, արծաթ թե բրոնզ, շնորհավորում եմ բոլոր մարզիկներին, մարզիչներին, բոլորին, ծնողներին, հարազատներին, բարեկամներին եւ ինչու՞ չէ բոլորիս, որովհետեւ դա մեր հաղթանակն է, որ ինչքան շատ հնչի մեր հիմնը, ինչքան շատ բարձրանա մեր երագույնը, այդքան մենք մեզ ավելի հպարտ ենք զգում, մեր ազգի պատիվն ավելի բարձրանում, այդպես սիրելիներս, եւս մեկ անգամ գիտեմ, որ նայելու առուզիկը, շնորհավորում եմ Ռուզս, կշնորհավորես ծնողներիդ, եղբորդ, հատուկ իմ կողմից, իմ ընտանիքի կողմից մենք հպարտանում ենք իրոք իրենով, այդպես
Հետո այսօրվա հետ կապված եւս մեկ շատ հետաքրքիր բան եղավ։ Իմ մյուս հետևորդուհին շատ սիրելի անուններ չեմ տալ, այսօր ունեցավ իր երկրորդ բալիկին, դրա հետ կապված նույնպես շնորհավորում եմ, չգիտեմ հիմա հիվանդանոցում ես կդիտես թե ոչ, ամեն դեպքում ես քեզ կասեմ, որ շնորհավորել եմ, հետո գնայես, ցանկանում ենք մայրիկին շուտ ապաքինում, բալիկին էլ առողջություն, անսահման առողջություն, որպիսի լինի աշխարհի ամենաառողջ բալիկը։ Այդպես, այսպես լույս ընկել, ու ես այլմոլորակայինի տեսք ունեմ։ Այդպես սիրելիներես, այսօրվա առիթները տեսակ ինչքան շատ էին, նորից ունենք մենք շատ ծնունդներ, իմ ծանոթների շրջապատում, բարեկամների, դե արդեն նշեցի իմ նշանադրությունը, հայրիկիս տարեդարձը եւ իհարկե հայրիկիս, այսպես ասած, թույլ տվությամբ, քանի որ գիտեմ, հարցեր լինելու են, ինչպես միշտ լինում են, այս ժամանակահատվածում հայրիկս գտնվում է Հայաստանում, իր հայրական գյուղում, իր հայրենի գյուղում, Մերանիում, որովհետև նա հայրենասեր մարդ է, չես կարող իրեն կտրել հայրենի հողուջրից, որոշեց, որ պետք է շնացնի իր գյուղը, իր հայրական գյուղանին, պետք է գնա այնտեղ, վարի, ցանի, ծառ տնկի, տուն կառուցի, գյուղատնտեսություն զարգացնի, այդպես եւ այս ժամանակահատվածում գտնվում է Հայաստանում եւ դրա համար ծնունդն էլ դե պարզ է այնտեղ, իսկ մայրիկս, գիտեմ, հարցնելու եք, մայրիկս իրեն հիմա համեմատաբար լավ է զգում, երբ որ արդեն բժիշկները թույլ տան երկրից բացակայել եւ իր բուժումը, այսինքն հետագա ամեն ինչը շարունակել Հայաստանում, կգամ հեսաթագուհիս, մայրիկս էլ կմիանա հայրիկիս, իհարկե կգնա նորից, կգա ստուգումների համար, բայց ամեն դեպքում նրանք հայրենասեր մարդիկ են, ուգնելու բանա պետք ու գալիս եմ, եւ ուզում են ապրել իրենց հայրենիքում, այդպես սիրելնես, հայրիկս հա հիմա գնացել էր երեկ Երևան ծնունդի հետ կապ, այսինքն այսօր առավոտյան շուտ, ծնունդի հետ կապ առավոտյան շուտ պետք է լիներ այնտեղ, բայց ժամանակ չկորցնելով, մի խոսքով ես ծառ եմ տնկում, ես էս եմ անում, են եմ անում, ու շտապեց, պետք է շտապի նորից գնալ, որ շարունակի իր ծառատունկը, իր ամեն ինչը, մի խոսքով, բայց չեմ կարող ասել, որ կկիսվեմ ծննդյան ինչ-որ պահերով, բայց այն ծննդյան ամենահետաքրքիր, ամենահուզիչ հատվածով անպայման կկիսվեմ ձեզ հետ, այստեղ, որտեղ դեռ չեմ ստացել այդ տեսանյութը, կկիսվեմ ձեզ հետ, սիրելիներս, ինչ եմ ուզում ասել, այսօրվա օրը, այսպես ասած, այս տեսանյութը եղավ շատ տոներով, այսպես հարուստ տեսանյութ, լավ նորություններով, շնորհավորանքներով, եւս մեկ անգամ ամեն դեպքում ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր այս ընթացքում, քանի որ վիդեոն այնպես եղավ, որ 18-ից մինչև 22-ի հարևը սահմաններում էր, բոլոր նրանց, ովքեր այս ընթացքում ունեն ինչ որ առիթներ, ծնունդ, կնունք, տեսա արևը, սինքնաթիրա, ծնունդ, կնունք, հարսանիք, շնորհավորում եմ բոլորիդ, բոլոր առիթների հետ կապված, իսկ հիմա ես գնամ մի փոքր Զոյկային խաղացնեմ, ամուսինս Ալենի հետ արդեն մարզվում են, Զոյկայի հետ խաղանք, տեսանյութը արագ կմոնտաժեմ, կտեղադրեմ, որպիսի դուք էլ ինչքան հնարավոր է շուտ տեսնեք այս գեղեցիկ հոբելյարական գեղեցիկ տեսանյութը, մի խոսքով սիրելիներս, սիրում ենք բոլորիդ, ուրախ ենք, որ հենց դուք եք մեր հետևորդները, դե ինչ սիրելիներս, գնացինք խաղալու, ինչ լավ եղանակա, տակ ջան, տակ արև պայծառ, գնացինք, հորևս, իհարկե կարող ես, արի գնացի, ես քեզ կոգնեմ, արի, բարձր, հա, կոգնեմ, գնացի, Ձեր ծառ 5 ծառ ներկողմից դուք նվերում եք, նվերը գալիս է ձեզ։
Ինչպես հիմա է երջանիկ, այդպես էլ այս ու հետ շահարանակ է երջանիկ։